Ներկայացված եմ, որ այն հատվածը, որտեղ որ հելացար ենք անվանում, այդ հատվածը ամբողջովին անցել է ադրբեջանցիների վերահսկողության ներքո։ Ներքի անցած զորավարությամբ անցել է իրենց վերահսկողության ներքո։ Այն հատվածը, որ մենք հելացար ենք անվանում, Լակատարի հատվածը, այնպես ասեմ։ Այն ճանապարհը, որ մենք օգտագործում ենք, միջդիսկային ճանապարհ է մեր համար ծառայում, նաև ծառայում է գյուղացիների համար, բարելավ պայքարելու համար, այդ ճանապարհը հիմա թուրքերը, ադրբեջանցիները փակել են և իրենց վերահսկողության ներքո։ Ժամանակին կար պայմանավորվածություն, դա ժամանակին ասած դեպտեմբեր ամիսներ, կոնկրետ չեմ հիշում, երկար չափագրումներ GPS-ով, այդ GPS-ով չափագրման արդյունքում հատվածներ կար, հայկական էր, հատվածներ կար GPS-ով ադրբեջանական էր երևում, հայկական հատվածները մենք կարողանում ենք օգտագործել, ոնց ասեցի, որպես միջդիրքային ճանապարհ և նաև գյուղացիներն են օգտագործում էին անտառ մտնելու համար։ Հիմա այդ ամբողջ հատվածը չգիտեմ ինչու անցավ ամբողջովին իրենց վերահսկողության ներքո։ Հելացարը դա մեր համար ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունք է, շատ կարևոր բարձունք է։ Հելացարի վերահսկողությունը ադրբեջանցիների կողմից նաև որոշակի վտանգներ է առաջանում մեր հարակից գյուղերի համար, կոնկրետ ամենաառաջին ազգարակեղի համար։ Իսկ ինչ վերաբերում է ճանապարհի հետ կապված, ներկայ ճանապարհի հետ կապված, ապա կարող եմ ասել, որ այդ վերջին իրադարձություններից հետո երթևեկությունը բավականին նվազել է։ Ճանապարհի հիմնական երթևեկությունը կապան տատել ճանապարհով։ Ճանապարհը դեռ ամեն գնով պետք է շահագործվի, որտեղ N2 ճանապարհը անցնում է սահմանագծի երկայնքով, այդ սահմանագծի երկայնքով